Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանք ուղիղ եթերում, ներկայացնեմ այս ժամի լրահոսը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով մեկնել է Նիդերլանդների թագավորություն։ Փաշինյանը հանդիպումներ կունենա Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռութեի, Սենատի նախագահ Յան Անտոնի Բրաունի և ներկայացուցիչների պալատի նախագահ Վերա Բերգկամպի հետ։ Նիկոլ Փաշինյանը կհանդիպի խորհրդանի երկու պալատների արտաքին հարաբերությունների հանձնաժողովների անդամներին։ Նախատեսվում է նաև վարչապետի հանդիպումը Նիդերլանդների գործարար համայնքի ներկայացուցիչների հետ, այցի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը կմասնակցի Արարատի ստվերի ներքո հին Հայաստանի գանձերը ցուցահանդեսի պաշտոնական բացմանը, շրջայց կկատարի խաղաղության պալատում, որտեղ կմասնակցի միջազգային խաղաղությանը, Հայաստանի ներդրումը խորհրդանշող հայկական խաչքարի բացման արարողությանը։ Նիկոլ Փաշինյանը կայցելի նաև միջազգային հարաբերությունների Նիդերլանդական ինստիտուտ Կլինգենդայլ, հանդես կգա Հայաստանը և Նիդերլանդները դարավոր բարեկամություն 30-ամյա գործընկերություն թեմայով դասախոսությամբ։ Փաշինյանի հետ նշեմ, որ Նիդերլանդներ են մեկնել Արարատ Միրզոյանը, Վահրամ Դումանյանը, Գնել Սանոսյանը և Վահան Քերոբյանը, ինչպես նաև այլ պաշտոնյաներ։ Առաջին լրատվականի թղթակից Սիրանուշ Պապյանը ևս վարչապետին ուղեկցող լրագրողների խմբում, այնպես որ մենք հնարավորություն ունենք հենց առաջին ձեռքից ներկայացնել վարչապետի հանդիպումների մասին տեղեկություններ իր բոլոր մանրամասներով։ Գյումրիում նախորեին տարեցների վրա անդիմադիրների հարցակման և դաժան ծեծի դեպքով քրեական գործ է հարուցվել։ Քնչական կոմիտեն հայտնել է, որ մի խումբ երիտասարդներ իջնելով ավտոմեքենայից մոտեցել են Գյումրու Երևանյան խճողում գտնվող հասարակական տրանսպորտի կանգառում կանգնած տարեց տղամարդկանց և սկսել հարվածել նրանց։ Քրեական գործը հարուցվել է խուլիգանության հատկանիշներով, կասկածյալներին սպառնում է 4-ից 7 տարվա ազատազրկում։ Նախաքննության ընթացքում պարզվել է տուժած տղամարդկանց ինքնությունը, որոնք 56, 72, 74 և 84 տարեկան քաղաքացիներ են։ Քնչական կոմիտեն ավելի ուշ հայտնել է, թե ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է ենթադրյալ հանցագործությունը կատարած անձանցից 3-ի ինքնությունը։ Նրանցից մեկը Արագածոտնի մարզի 1991 թվականի ծնված բնակիչ Գոր Սարգսյանն է, մյուսը Երևան քաղաքի 1999 թվականի ծնված բնակիչ Տարոն Մանուկյանը, իսկ երրորդը Արարատի մարզի բնակիչ 90 թվականի ծնված Արսեն Մարտոյանն է։ Տարոն Մանուկյանը նշենք դաշնակցական պատգամավոր Գեղա Մանուկյանի որդին է։ Իսկ դիմադրության շարժումը այսօր կեսօրից 4 ուղություններով սկսել է անհնազանդության գործողությունները։ Նրանք փոքր խմբերով փորձում են կաթվածահար անել երթևեկությունը։ Առնվազն 2 հատվածներում՝ Բագրատունյաց փողոցում և Ռուբինյանց փողոցում անդիմադիրները փորձել են փակել ճանապարհները, քաշքշուկ և հրմշտոց է եղել ոստիկանության հետ։ Իրավապահները բերման են ենթարկել առնվազն 35 ցուցարարների։ Համացանցում ձայնագրություն է հայտնվել, ըստ որի դաշնակցականները մարդիկ են տեղափոխում Իրանից Հայաստան ընդդիմության բողոքի ակցիաներին մասնակցելու համար։ Նշվում է, որ ձայնագրության մեջ խոսողը Իրանում դաշնակցական Ռոստոմ երիտասարդական միության ներկայացուցիչն է, որը դեպի Հայաստան մեկնող քաղաքացիներին խոստանում է 1 շաբաթյա անվճար տոմսեր։ Բարև բոլորին, հույսով ամենդ լավ լինեք։ Այդպես ինչ արդեն գրել եմ, նկատի ունենով Հայաստանում այս իրավիճակը, որ կա հիմա ներկա պահին, ուրեմն նախատեսվել են հանրակարգներ մեկնելու Երևան, որին կարող են մասնակցել նաև համակիրները, ոչ թե միայն ռեմականները։ Ցանկացող ընկերները խնդրում են իրենց մասնակցությունը մինչև մայիսի 10-ը տեղյակ պահեն, որ կարողանանք կազմակերպենք և միասին մեկնենք Հայաստան։ Ընդհանուր տևողությունը լինելու է 1 շաբաթ, այսինքն գնալ գալով 1 շաբաթ տևելու։ Մի հատ խնդրում եմ, ովքեր ցանկություն ունեն կամ ինձ կամ ընկեր Էմանուելին գրեն կամ զանգեն, դասավորենք միասին։ Մերսի շատ։ Անդիմության ակցիաների ժամանակ օգտագործվող բառամթերքը կարող է օգտագործվել Հայաստանի դեմ միջազգային ատյաններում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանն է այդ մասին ասել հանրային հեռուստաընկերության եթերում։ Նա նշել է, որ ՄԱԿ-ի միջազգային դատարանում հիմա ընթացիկ գործ ունենք, որտեղ էթնիկ ատելության հիմքով խտրականության մեղադրանք է ներկայացվել Ադրբեջանին։ Ինչ եք կարծում, իրենց կողմից սրանք որպես օրինակներ այս արտահայտությունները չեն օգտագործվի, նշել է օմբուդսմենը։ Այս, երբ մենք օրինակ ադրբեջանական պետությանը կամ դրա պաշտոնատար անձանց քննադատում ենք և ասում ենք, որ նրանք հայատյաց էթնիկ ատելության քաղաքականություն են տանում, մենք ինքներս պիտի դրանույն օրինակը չկրկնենք։
Այսինքն թուրքը մենք կարող ենք պատմական տարբեր զգացողություններ ունենալ որպես էթնոս, որպես ազգ, որպես պետություն, որպես հասարակություն, բայց նաև ժողովրդավարության պահանջն է, որ մենք որևէ ձևով էթնիկ ատելությունը չդարձնենք մեզ համար այսպես սնող, մեզ առաջ տանող ուժ։ Բայց դա կարմիր թելի նման է գնում։ Ամենով, դե ցավալի է, որովհետև հենց այդ եմ ասում, որ գնալով խոսույթ, այդ ամպլիտուդան գնալով բարձրանում է։ Արդեն այդ արտահայտությունները, որոնք օրինակ երբեմն 2 տարի առաջ, 3 տարի, 4 տարի առաջ, 5 տարի առաջ կարող էին այսպես շոկ առաջացնել, դառնում են նորմալ։ Դա է ամենավտանգավորը, որ նման արտահայտությունները նորմալիզացվում են, դա շատ վտանգավոր է։ Երբ մենք թուրքը որպես հայոյանք օգտագործում ենք դիմացինին բնութագրելու համար, դա կարող է մեր դեմ միջազգային ատյաններում օգտագործվել։ Միանշանակ, որովհետև մենք այս ընթացքում, գիտեք, միջազգային ՄԱԿ-ի միջազգային արտադրության միջազգային դատարանում ընթացիկ գործ ունենք, որտեղ հենց էթնիկ խտրականության, էթնիկ հիմքով ու կրոնական հիմքով ատելության մեղադրանքներ ենք ներկայացրել ադրբեջանական պետությանը։ Հիմա ինչ եք պատկերացնում, իրենց կողմից սրանք որպես օրինակներ այդ արտահայտությունները չեն օգտագործվի։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանն այսօր ընդունել է Եվրոպական միության անդամ պետությունների, ինչպես նաև Միացյալ Նահանգների, Միացյալ Թագավորության և Շվեյցարիայի Հայաստանում հավատարմագրված դեսպաններին և դեսպանությունների ներկայացուցիչներին։ Կողմերն անդրադարձել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին և տարածաշրջանային զարգացումներին։ Ռուբեն Ռուբինյանը ներկայացրել է այս համատեքստում Հայաստանի դիրքորոշումը և առաջնահերթությունները, ընդգծելով այս հարցերում միջազգային հանրության աջակցության անհրաժեշտությունը։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, որ Բաքուն և Երևանը պայմանավորվել են Ադրբեջանը հայկական սահմանի սահմանազատման և անվտանգության համատեղ հանձնաժողովի կազմի շուրջ։ Ադրբեջանական կողմը Երևանին առաջարկել է ավելի բարձր մակարդակով հանձնաժողով կազմակերպել։ Հաշվի առնելով սահմանազատման գործընթացի մի շարք առանձնահատկություններ և տարբերություններ, մեր առաջարկն այն էր, որ հանձնաժողովը պետք է կազմակերպվի այլ ձևաչափով, այն ղեկավարվի ավելի բարձր մակարդակով։ Ադրբեջանական կողմի առաջարկն այն էր, որ ադրբեջանական կողմից հանձնաժողովը ղեկավարողը լինի փոխվարչապետի մակարդակով, ասել է նա։ Բայրամովի խոսքով Բաքուն և Երևանը համաձայնության են եկել հանձնաժողովի կազմի շուրջ, հայկական կողմը ընդունել է իրենց առաջարկը։ Բայրամովը նաև անդրադարձել է իրենց 5 առաջարկներին, Հայաստանի պատասխան 6 առաջարկներին, նշել, թե բոլորը տեսել են Հայաստանի ներկայացրած փաստաթուղթը, որին նայելով դժվար է դրանք առաջարկներ անվանել։ Հայկական կողմի փաստաթուղթը եղել է հակազդման տեսքով ընդդեմ ադրբեջանի առաջարկների։ Ես կարող եմ թվարկել 6 կետից բաղկացած արձագանքներից մի քանիսը և եզրակացնենք, որքանով դա կարելի է առաջարկություն անվանել, ասել է ադրբեջանի արտգործնախարարը։ Փոխնախարար Խալաֆովն էլ հայտնել է, թե ադրբեջանն անտեսում է Հայաստանի ավելացրած կետերը գալիք բանակցությունների օրակարգում։ Քիչ առաջ այս թեմայի շուրջ մենք զրուցեցինք քաղաքագետ Արեգ Քոչինյանի հետ և նա ևս նշեց, որ ողջ տրագիզմայն է, որ այդ 6 կետերը, որը Հայաստանը ներկայացրել է Ադրբեջանին, ցավոք հայ հանրությանը հայտնի չեն, ինչը լրացուցիչ խնդիրներ կարող է ստեղծել թե բանակցային գործընթացում, թե հասարակության կողմից ընկալումների, ինչպես նաև, ինչպես նշեց Արեգ Քոչինյանը, իբրև դաշույն կարող են օգտագործվել ընդդիմության համար այս իշխանություններին խոցելու պարագայում։ Եվ չափազանց կարևոր է, որ հայաստանյան հանրությունը փորձագիտական շրջանակները տեղյակ լինեն այդ փաստաթղթի 6 կետերի մանրամասներին։ Ադրբեջանի փոխ արտգործնախարար Խալաֆ Խալաֆովն էլ հայտարարել է, թե անկլավները Ղազախի շրջանի 7 գյուղեր և Նախիջևանի Քյարքի այժմ Հայաստանի Տիգրանաշեն գյուղը Ադրբեջանին վերադարձնելու հարցերը, ի թիվս այլ հարցերի, պետք է լուծվեն Հայաստանի հետ սահմանազատման համատեքստում։ Այդ հողերը Ադրբեջանի տարածքն են, Ադրբեջանի վերահսկողությանը այդ տարածքի վերադարձը պահանջում է սահմանազատման գործընթաց, ուստի հարցը կդիտարկվի դրա շրջանակներում։ Այդ հարցերը կքննարկվեն և կլուծվեն, ասել է Խալաֆովը։ Չկա որևէ իրավական հիմնավորում, թե Հայաստանի տարածքում երբևէ դե յուրե ադրբեջանական անկլավ է գոյություն ունեցել։ Այս մասին Արմենպրեսին է հայտնել հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը ի պատասխան Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Խալաֆ Խալաֆովի հայտարարությունների։
Մենք բազմիցս ասել ենք, որ դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացները պետք է տեղի ունենան դե յուրե նշանակություն ունեցող փաստերի և փաստաթղթերի հիման վրա։ Այդ պահին մեր ձեռքի տակ չկա որևէ իրավական հիմնավորում, թե Հայաստանի տարածքում երբևէ դե յուրե ադրբեջանական անկլավ է գոյություն ունեցել։ Ընդհակառակական իրավական հիմնավորումներ արծվաշեն գյուղի Հայաստանին պատկանելության մասին։ Նույնը վերաբերում է նաև Հայաստանին պատկանող մի շարք տարածքների ներառյալ Սոտք Խոզնավար հատվածում, որտեղ նախորդ տարվա մայիսին ադրբեջանական զորքերի ապօրինի ներխուժման հայտնի դեպքը տեղի ունեցավ, նշել է Մարուկյանը։ Նա նաև նշել է, թե ապրիլի 6-ին Բրյուսելում տեղի ունեցած երրակողմ հանդիպման ընթացքում Հայաստանի Հանրապետությունը նաև արձերն ադրբեջանական կողմին է փոխանցել 6 կետանոց փաստաթուղթը, որը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության, իրավունքների պաշտպանության և Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հարցը։ Հիմնական կողմն հայկական կողմը առաջարկել է 2 օրակարգերի հիման վրա սկսել բանակցություններ խաղաղության պայմանագրի ուղղությամբ։ Ադրբեջանական կողմը համաձայնվել է այս մոտեցմանը, որից հետո խաղաղության պայմանագրի բանակցություններ ձեռնարկելու պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Թուրքիան պլանավորում է հյուպատոսություն բացել Շուշիում։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանում Թուրքիայի դեսպանը։ Թուրքիայի և Ադրբեջանի միջև բանակցություններ են անցկացվում Շուշիում հյուպատոսության բացման շուրջ։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ հայտարարել է թուրք դեսպան Ջահիդ Բախչին։ Դիվանագետի խոսքով բանակցություններն անցկացվում են 2 երկրների արտգործնախարարների մակարդակով։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական անգամ հանդես է եկել իրականության հետ կապ չունեցող հայտարարությամբ, որտեղ նշում է, թե իբր մայիսի 9-ի երեկոյան հայկական զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարության փոխանցմամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է հայկական զինուժի լիարժեք վերահսկողության ներքո։ Պաշտպանության նախկին նախարար Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը 3 կրկին հերքել է տեղեկությունը, թե Վահագնի թաղամասում դղյակ ունի։ Փաստերի ստուգման հարթակը դեռ անցած տարի է բացահայտել նախկին նախարարի սուտը և հայտնել, թե շքեղ դղյակը իրականում գրանցված է Ոմն Զարուհի Բադալյանի անունով, ով Սեյրան Օհանյանի կնոջ քրոջ դուստրն է։ 3700 քառակուսի մետր մակերեսով հողամասը դեռ 2011 թվականին 160 միլիոն դրամով 20-ամյա Բադալյանը գնել էր Հովնանյան International ընկերությունից։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում մեկնարկել է խոշոր կաշարքի գործով ամբաստանյալներ Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորքյանի գործով դատաքննությունը։ Դատավոր Աննա Դանիբեկյանը այսօր անցել է ապացույցների հետախուզման փուլին։ Տևական ժամանակ պաշտպանական խումբը ձգձգում էր դատաքննությունը հնարավոր բոլոր միջնորդություններով, պարբերաբար դատական նիստերին չներկայանալով և օրենքով չարգելվող այլ եղանակներով, միայն թե հանրությունը հնարավորություն չունենա տեղեկանալ, թե ինչպես են մի քանի միլիոն դոլարի կաշարք վերցրել գործով ամբաստանյալները։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում իրականացվում է Դավթաշեն վարչական շրջանի նախկին ղեկավար Ռուսլան Բաղդասարյանին և կնոջը Արմինե Հարությունյանին պատկանող գույքի ուսումնասիրություն։ Հետքի փոխանցմամբ արգելվել է դատախազությանը հետաքրքրություն ներկայացնող գույքերի տնօրինման հետ կապված որևէ գործողության կատարումը, ինչպես նաև արգելանք է դրվել շահագրգի ռանձանց պատկանող որոշակի գույքերի վրա։ Բաղդասարյանը ըստ գործինյութերի իր մտերիմներին տարբեր հաստիկների է նշանակել նրանց անունով 9 տարվա ընթացքում 41 միլիոն դրամ դուրս գրել։ Նա մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով յուրացման փաստաթղթերի կեղծման պաշտոնեական կեղծիք անելու մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի խորհրդական Արտաշես Թումանյանը մայիսի 12-ից 16-ը ներառյալ կգործուղվի Իրան։ Այդ մասին վարչապետը որոշում է ստորագրել։ Թումանյանը գործուղվում է Իրան նավթի, գազի և նավթաքիմիական բնագավառի միջազգային ցուցահանդեսին մասնակցելու նպատակով։ Գործուղումից վերադառնալուց հետո երրորդ ժամկետում նա վարչապետի աշխատակազմ պետք է ներկայացնի գործուղման արդյունքների մասին հաշվետվություն։ Հայաստանը ընդունել է տասնյակ հազարավոր ռուսաստանցիների, որոնք հեռացել են իրենց երկրից Ուկրաինա ներխուժումից հետո։
Евроньюзը հայտնում է, թե բազմաթիվ գործարարներ դիտարկում են Երևանը որպես իրենց ստարտափերի ռելոկացիայի վայր։ Հիրակ Կուզմենկոն Մոսկվայում ղեկավարել է կադրային գործակալություն, որը մասնագիտացել էր IT ոլորտում։ Բարդ էր դարձել գտնվել Ռուսաստանում բազմաթիվ պատճառներով, այդ թվում նաև բարոյական։ Մյուս կողմից բիզնեսը իսկապես տուժում էր, նշել է նա։ Խնդիրները ծագել են ռուսական բանկային ոլորտի դեմ պատժամիջոցների հետևանքով, օտարերկրացի հաճախորդները չէին կարողանում վճարումներ իրականացնել։ Հարավկովկասյան պետության իշխանությունները փորձում են վարժվել ռուսաստանցիների զանգվածային ժամանմանը։ Աշխարհում շատ քաղաքներ պայքարում են տաղանդավոր մարդկանց ընդունելու համար։ Կարծում ենք, որ այդպիսի մարդկանց խոսքը Հայաստան լուրջ կբարձրացնի մեր տնտեսության մրցունակությունը, ասել է էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Շեշտեմ, որ նախարարությունը Ռուսաստանի բնակիչների համար հատուկ ձեռնարկ է հրապարակել բիզնեսը գրանցելու, բանկային հաշիվ բացելու կամ երկրում կրիպտոարժույթ օգտագործելու խորհուրդներով։ Армения приняла десятки тысяч россиян, решивших уехать из страны после начала вторжения в Украину. Многие предприниматели рассматривают Ереван в качестве возможного места для релокации своих стартапов. Кира Кузьменко возглавляла в Москве кадровое агентство, специализирующееся на IT-секторе. Стало сложно, правда, находиться в России, исходя из ситуации после 24 февраля по многим причинам. По моральным в первую очередь. А с другой стороны, бизнес действительно стал страдать. Проблемы возникли из-за санкций против российской банковской системы. Иностранные клиенты больше не могли оплачивать услуги ее компании. Власти закавказской страны с населением менее 3 миллионов человек стремятся приспособиться к массовому переезду россиян. В мире многие города борются за талантливых людей и мы считаем, что приток таких людей в Армению сильно повысит конкурентоспособность экономики Армении. Министерство экономики республики опубликовало руководство для граждан России с советами по регистрации бизнеса, открытию банковского счета или использованию в стране криптовалюты. Նշենք, որ ինչպես նախորդին հայտարարել էր ընդդիմությունը, այսօր ժամը 12-ից 4 ուղություններով անհնազանդության ակցիաներ եւ երթեր են սկսվել Երևանի տարբեր փողոցներում, փորձում էին փակել փողոցները։ Մեր նկարնու խումբը վաղարավոտից աշխատում է Երևանի փողոցներում, ներկայացնում է իրավիճակը, առաջարկում եմ օնլայն ռեժումով հետևել այն ամենին, ինչ կատարվում է այսօր դրսում։